Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի հյուրեր, ներկաներ։ Չեմ կարող չհամաձայնել պարոն Արթուր Խաչատրյանի հետ։ Այո, եզդիները մեր հետ, հայերի հետ ուսուսի կանգնած պայքարել են Լեռնային Ղարաբաղի ազատության ու անկախության համար, իսկ կոնկրետ երկու խմբակցություններից կազմված ու դրանց սատարող սատելիտներից կազմված կապիտուլյացիոն կոալիցիան ստորագրել է Լեռնային Ղարաբաղը լուծարելու մասին փաստաթուղթը, հրամանագիրը, ու հաշվի առնելով այն կոնտեքստը, որ դուք ելույթներ եք ունենում, ես ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ այսուհետ ես շրջանառության մեջ եմ դնում այդ թեզը, որ դուք, Դաշնակցությունը, Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած կուսակցությունը, Հանրապետական կուսակցությունը եւ դրանց սատելիտները փաստացի հանդիսացել եք Լեռնային Ղարաբաղի կապիտուլյացիոն կոալիցիա։ Դուք ստորագրել եք Լեռնային Ղարաբաղի կապիտուլյացիան, բառի ուղիղ ամենաիսկական իմաստով, դուք հանդիսանում եք կապիտուլյացիոն քաղաքական ուժեր, ու ուզում եմ շեշտել, որ դա տեղի է ունեցել այն պայմաններում ու այն պարագայում, երբ որ մեր կողմից ստորագրված նոյեմբերի 9-ի համաձայնագիրը ձեր խմբակցության պատգամավորը անվանել է միակ հնարավոր փաստաթուղթը, որով Լեռնային Ղարաբաղը կարող էր մնալ հայկական, ու ձեզնից ոչ մեկ չի հակադարձել։ Այսինքն, փաստացի սա ընդունում ենք որպես ձեր խմբակցության դիրքորոշում, ու պահից սկսած ես առաջարկում եմ, որպեսզի քաղաքական դաշտում ձեր քաղաքական ուժերը անվանվեն կապիտուլյացիոն կոալիցիայի մասնիկներ։ Իսկ եզդի ժողովրդին ես հայտնում եմ իմ խորին հարգանքը եւ ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում եզդիները իրենց կարող են զգալ իրենց տանը, իրենց հայրենիքում։ Շնորհակալություն։